Կարիերայի խնդիրները դրանցից դուրս գալու ճանապարհները, նրբություններն ու առօրյան օլիմպիական խաղերի բժիշկ մասնակիցը պատմում էր սովորեցնում սեփական փորձով։ Հուրի Գեբեշյանի համար ամենացավոտ տարին 2012-ն էր, երբ ոտնաթաթի վնասվածքի պատճառով չկարողացավ մասնակցել Լոնդոնի օլիմպիական խաղերին։ Վնասվածքից հետո շատ հուսալքված էի, ցանկանում էի որքան հնարավոր է հեռու մնալ մարմնամարզությունից, թողնել սպորտը։ Սպորտից հեռացավ, բայց ոչ երկար ժամանակով։ Մարմնակրթական վերապատրաստման բակալավրի աստիճանով Գեբեշյանը ավարտեց Այովայի համալսարանը։ Բժիշկ դառնալու երազանքի հետևից ընդունվեց Wake Forest-ի բժշկական դպրոց։ Հիմա ունի բժշկի որակավորում և աշխատում է Cleveland-ի հիվանդանոցում։ 2016-ի Ռիոյի օլիմպիական խաղերում ներկայացրեց Հայաստանը։ Հայրենիքում երրորդ անգամ է, մեծ լսարանի առաջ հայրենակիցների հետ փորձով կիսվում է առաջին անգամ։ Այստեղ հավանում եմ ամեն ինչ, մարդկանց, մշակույթը, մեծ ոգևորությամբ եմ վայելում օրերս Հայաստանում, ոգեշնչված եմ, որ այս երկրի մասն եմ։ Ուսանողների հարցերը հիմնականում վերաբերում էին ժամանակը ճիշտ տեղաբաշխելուն օրվա սննդակարգին։ Ուսանողուհիներն ավելի շատ հետաքրքրված էին մարմնի ճիշտ կառուցվածքի գաղտնիությամբ։ Բժշկական համալսարանն այսպիսի մաստեր կլասներով ուսանողներին օգնում է մոտիվանալ, նախապես պատրաստվել բժշկի կարիերայի դժվարություններին, իմանալ մասնագիտական նրբություններ։ Այսօրվա մեր հյուրի այսօրվա այստեղ հանդիպումը եւս մեկ անգամ ընդգծեց, որ ապագա բժիշկներին խիստ անհրաժեշտ է տեսնել, կենթանի կերպարներ տեսնել, ոգևորվել, տեսնել, թե ինչպիսի դժվարություններով է անցել, երբ մեծ սպորտ պետք է թողեր, երբ կարծես թե օլիմպիական բոլոր իր հավակնությունները պետք է արդեն կողտրվեին, բայց կարողացավ հաղթահարել, կարողացավ ուժեր գտնել և գտնել իրեն նոր մասնակցության մեջ, բժշկության մեջ։ Հուրի Գեբեշյանը ուսանողների հետ զրուցեց մոտ 1 ժամ։ Մարզիկի ու բժշկի կարիերան հաջողած իր փորձը պատմեց բժշկական համալսարանի ավելի քան 400 ուսանողների։ Գրիգոր Ավետիսյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։